Բարևձեզ, այսօր Past Info-ի հյուրը հայրենի կուսակցության խորհրդի անդամ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Խաչի Գալստյանն է։ Բարևձեզ, պարոն Գալստյան։ Բարևոր։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Գալստյան, վերջին օրերին սոցիալական ցանցերը ողողված են ադրբեջանական զինված ուժերի տեխնիկայի տեղափոխմամբ դեպի սահման, ընդ որում եւ Արցախի եւ Հայաստանի հետ սահմանին են տեղակայվում։ Զինված ուժերը նաեւ ադրբեջանում զորահավաք է տեղի ունենում։ Շատերը սա համեմատում են 2020 թվականի իրավիճակի հետ, երբ Ադրբեջանը սեպտեմբերի 27-ին լայնածավալ ագրեսիա սկսեց Հայաստանի եւ Արցախի դեմ։ Սակայն ադրբեջանական կողմը, ինչպես եւ 2020 թվականին, նշում էր, թե սա պարզապես իրենց հերթական զորահավաքների տրամաբանության մեջ է։ Ձեր դիտարկմամբ պատրաստվում է նոր հարձակում, թե ահաբեկում են հասարակությանը։ Շատ բարի, տեսեք, այո, շատ գծերով այնինչ այսօր տեղի ունենում կարելի է զուգահեռներ անցկացնել 2020 թվականի նախապատերազմական իրավիճակը, չէ՞ որ այդ ժամանակահատվածում էր դեռ մայիս ամսից սկսված Ադրբեջանը մի շարք զորավարժություններ նախաձեռնեց եւ Նախիջևանի հատվածում, եւ Բուն Ադրբեջանում, եւ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի սահմաններին մոտ թուրքական զինված ուժերի ակտիվ մասնակցությամբ եւ միջամտությամբ, որի մենք ուղղակի արդյունքում տեսանք արդեն անցան լայնածավալ պատերազմի, այսօր էլ իրավիճակը շատ գծերով նման է։ Մենք տեսնում ենք եւ զինված ուժերի կոնկրետ տեղաշարժել, կոնկրետ ռազմական պատերազմի նախապատրաստական աշխատանքներ, իսկ ռազմագիտության մեջ կա մի օրինաչափություն, երբեմն եթե պատերազմի մեքենան արդեն գործի է դրված, հետ կանգնել ավելի ծախսատար է, քան հարձակվելը։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը այս պահին ինքը պատրաստվում է լայնածավալ նաև հարձակման, որովհետև վերջին մի քանի հազար տարվա պատմության մեջ պետականության գոյության պայմաններում Հայաստանը ունի ամենաթույլ, ամենատկար իշխանությունը եւ իրենց վաղեմի երազանքն է, այո, ջնջել ընդհանրապես հայոց պետականությունը եւ այս մեր պատմական հայրենիքի հաշվին իրենք իրենց վաղեմի երազանքներ իրականացնեն։ Այսօր առավել քան նպաստավոր պայմաններ են ստեղծված, քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանության գլխին մարդիկ են, ովքեր չեն սպասարկում հայկական շահ, որից է կապ չունեն ազգային պետական շահերի հետ, եւ թուրքերի ադրբեջանցիների համար ուղղակի նվեր են։ Եվ բացի դրանից, իհարկե այսօրվա պատերազմները իրենք պրոքսի են եւ ունեն տարաբնույթ գործիքներ, տարաբնույթ մարդկանց վրա ազդելու գործիքակազմեր։ Շատ դեպքերում, ինչպես հին չինական ռազմարվեստի մասնագետներ են ասում, դու պետք է հաղթես արդեն պատերազմը չսկսած հոգեբանական ներազդեցության գործոններով։ Ինձ համար իհարկե այստեղ կա հոգեբանական պատերազմի էլեմենտը եւս, որովհետեւ իրական ռազմական գործողությունների նախաշեմին շատ բաներ չեն էլ գախնաձեռնվում։ Իսկ մենք տեսանք, ինչպես դուք ասեցիք, շատ կազմակերպված բնույթ Telegram կանալներով մեկ կենտրոնից մեկից այդպիսի հոլովակները համացանցը հեղեղեցին, որը ինքը նաև ունի հոգեբանական ներազդության գործոն, դիմացինին հակառակորդին խուճապի մատնել, անելանելության, անհուսալեության դրամադրությունները հայ հասարակության մեջ ներարկել, եւ այսօրվա վարչապետի Աթորոս Բաղեսնողի խոսքն էլ, որ այո, մի կողմից ասում է, որ Ադրբեջանը պատրաստվում է լայնածավալ հարձակման, բայց միևնույն է, մենք գնում ենք խաղության օրակարգով, դա ոչ ինչ է, քան պատերազմի հերավեր։ Հարցակվիր, հարգելի Ադրբեջան, ես մեկա դիմադրություն ցույց չեմ տալ։ Պարոն Գալստյան, տեսեք, դուք նշում եք, որ շատ հնարավոր է, հա, որ հարցակում տեղ ունենա, բայց այս դեպքում ավելի նպատակահարմար չէ լինի Ադրբեջանի համար այսպես հանկարծակի հարցակվել։ Շատերն են փաստում, որ այդ տեսանյութերը տարածվեցին շատ միանգամից, միաժամանակ մի քանի հաշիվներից, կարծես թե դրանով ինչ են անում, հայ հասարակությանը զգուշացնում են, որ լինելու է հարցակում, որովհետև դժվար է սա պատահականություն որակել կամ արտահոսք որակել, որովհետև գաղտնիք չէ, որ Ադրբեջանում հիմա անգամ տերևը ծառից չի ընկնում առանց Ալիևի գիտության։ Դեսեք, այստեղ տարբեր կարծիքներ կարող են տեղ ունենալ, ակնհայտ է, որ Ադրբեջանը շտապում է։ Ադրբեջանը լավ է հասկանում, որ այսպես շարունակվել անվերջ հնարավոր չէ, հայ հասարակությունը մի օր պորտկալու է, ազգային ոգին մի օր արթնանալու է, եւ մեր ազգային ինքնության փնտրտուքի մեջ մենք վերջնականապես մեր ակունքներին ենք վերադառնալու եւ իրականում ունենալու ենք իշխանություն, որը բացառապես հայկական շահ է սպասարկել։ Այնպես որ այս տեսանկյունից Ադրբեջանը անվերջ չի կարող օգտվել այս պատե առիթից, նա պետք է շտապի, քանի Նիկոլ Փաշինյանն է իշխանության ղեկին, իր խնդիրները ռազմավարական արտավարական առումով լուծի, դրա համար որոշակի շտապողականություն իհարկե նկատվում է նրանց գործողություններում, որովհետև մեր տարածաշրջանում աշխարհակաղակականությունը շատ ինտենսիվ կարող է ուղղակի օրեր
տարիների ամիսների ընթացքում վայրկյանական փոխվել, ուժերի հավասարակշռությունը անցնի լրիվ այլ բևեռի ձեռքում, ինչը բնականաբար իրենց համար էական կդժվարացնի իրենց խնդիրները։ Դրա համար այդ շտապողականությունը ակնհայտ է, մյուս կողմից ակնհայտ է, որ կուլիսների հետևում շարունակվում են խաղաղության բանակցությունները, իսկ սա որպես բանակցային մարտավարություն մկանների պարզ ցուցադրությունն է, վերջին պահին էլ ավելի շատ կտոր կորզելու լրացուցիչ զիջումներ պարտադրելու, իսկ մեր իշխանությունները իրենք հոգեբանորեն պատրաստ են այդ զիջումներին, որովհետև իրենք պատերազմի դաշտում են պարտությունը կրել այս տարիների ընթացքում, որից է քայլ չեն արել լուրջ Ադրբեջանի դիմակայելու։ Ես այս դիվանագիտությունը հորջորջում է Ջայլալա Լամայի, որովհետև երկար տարիներ եւ այսօր էլ, երբ որ Ադրբեջանն ու Թուրքիան հողխորտում են, նվաստացնում են Հայաստանի իշխանություններին, ոտնահարում են հայ ժողովրդի իրավունքների արժանապատվությունը, իշխանություններից ձեն ծմտում չկա, բայց հանկարդ Լամայի նման ցծվում են, սկսում են հողխորտալ, ունեն քիչ թե շատ միակ դաշնակիցի դեմս Ռուսաստանի դաշնության, հարձակվում են, մեղադրանքների տարափներ են տեղում։ Ես դա այդպիսի դիվանագիտությունը հենց իրանց Ջայլալա Լամայինն է։ Պարոն Գալստյան, եւ այս ամենի ֆոնը լարվում ու այսպես շատ լուրջ սրվում են հայ-ռուսական հարաբերությունները, անգամ Վահագն Խաչատուրյանի հրամանագրով ԲԱԳՎ հետ է կանչվում ՀԱՊԿ-ում Հայաստանի ներկայացուցիչի, հա, պաշտոնից։ Հարցը առաջանում, ինչքան էլ որ ՀԱՊԿ-ը վատը լինի, իրեն չարդարացնի, միթե դա այն կառույցն է եւ այն անկարևոր կառույցն է, որ այսօր հասական պահին պիտի Հայաստան այնտեղ ներկայացուցիչ չունենա եւ անգամ չխոսի նոր ներկայացուցիչ նշանակելու մասին։ Այո, մի կողմից կարելի է ընդունել, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հայ-ռուսական հարաբերություններում այսօր խնդիրները շատ են։ Այո, կենցաղային մակարդակում, հասարակական գիտակցության մակարդակում մենք որպես ռուսներին բարեկամ ժողովուրդ շատ հարցեր ունենք եւ իշխանության եւ ժողովրդի տեսանկյունից, բայց միաժամանակ այս 30-35 տարիների ընթացքում քո անվտանգության համակարգը դու կապել ես այդ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ, նաև քո մերձավոր տարածաշրջանային զուտ աշխարհագրորեն ամենամոտ դաշնակիցը։ Հետո բացի այդ պատմության մեջ, ընդամենը 100-ամյա վաղեմության, առաջին հանրապետության տարիներին մենք այս իրավիճակի մեջ արդեն հայտնվել ենք։ Մենք ունեցել ենք ամերիկացիների, բրիտանացիների, ֆրանսիացիների թղթի վրա օգնությունները, քաջալերանքն, այսպես ասած, դուխ տալու եւ ծուղակը ու կրակը քցելու այսպիսի քայլերը արդյունքում ունեցել ենք առաջին հանրապետության վաղճան։ Այս իրավիճակը ըստ էության կրկնվում է, ոչ ֆրանսիական նավերն են կարողանում սարեր բարձրանալ, ինչքան էլ տեխնիկան զարգացել է, այդ նավերը ջրում են մնալու, ոչ բրիտանական նավատորն է գալու, ոչ էլ ամերիկյան ռենջերներն են գալու այս տարածաշրջանում։ Դրա համար բարեկամը կարող է վատը լինեն։ Այո, կարելի է Ռուսաստանին համարել ոչ լավ բարեկամ կամ ոչ լավ դաշնակից, որը իր դաշնակցային պարտավորությունները լիարժեք չի կատարում, բայց Աստված մի արած է, եթե Ռուսաստանը քեզ թշնամի դարձավ, այստեղ արդեն դու գույցան որից է շանս չես ունենում, հասկանում եք, այս է ամբողջ խնդիրը։ Այո, մենք պատմականորեն այնպիսին է, եթե Ադրբեջանը ունի Թուրքիայի նման մեծ եղբայր, որ ամեն բոլոր դեպքերում կանգնած է Ադրբեջանի մեջքին, այո, մենք այդպիսի դաշնակից, այդպիսի եղբայր, այդպիսի հարազատական պետություն որպես այդպիսին չունենք, բայց քաղաքականությունը ինքը դա ոչ թե բարեկամական, այլոնակցական հարաբերություններ են, այլ պետական ազգային շահեր։ Այդ շահերը կարող է համընկնել, այդ շահերը տարբեր փուլերում, ռուսական դաշնության հետ, ռուսական պետության հետ, հայկական պետականության եւ հայ ժողովրդի շահերը ավելի շատ համընկնող կետեր ունեն, քան իրանք տարաբևեռ են։ Պետք է կարողանալ ճիշտ աշխատել։ Իսկ երբ որ դու բրավալ ես տալիս բոլոր ոլորտները, երբ որ դու հենց առաջինն ես ՀԱՊԿ-ի վարկանիշին հարված հասցնում, երբ որ 18 թվականից դու այնտեղի գլխավոր քարտուղարին ես հետ կանչում, քրեական գործեր ես հարուցում, առանց մտածելու թե դու միջազգային ինչ հարված ես հասցնում այդ հերկառուցի հեղինակությանը, դու հետո հանկարծ սկսում ես քննադատել, փնովել, պահանջներ ներկայացնել։ Բացի այդ, դու որպես երկիրը ներկայացնող, որպես իշխանություն, դու պատրաստ ես քո հայրենիքի ամեն թիսողի համար պայքարել։ Եթե դու այդպիսի տրամադրվածություն չունես, թեկուզ քո եղբայրն էլ լինի, քո փոխարեն, քո հայրենիքը քո տունը չի պահելու, դու այդ կամքը ցուցաբերիր, այդ կամքով մտիր քաղաքական ասպարես, պահանջներ ներկայացրա դաշնակցի, տես դաշնակիցդ արդեն վերաբերմունքը փոխում է թե ոչ։ Այլապես ինձ համար միշտ հարց էր, օրինակ ես որպես քաղաքագետ, որպես պատմության հետ քիչ այդ քաջածանոտ մարդ, միշտ հարց էի տալիս, լավ, այդ դաժան պարտությունից հետո էլ ինչ
վատություն կարող է անել այս իշխանությունը, որի համար նա շարունակելու է իշխանությունից կարճած մնալ։ Եվ այն ժամանակ դեռ կանխատեսումս հետևյալն էր, որ վերջին հարվածը, որը նրանք հասցնելու են, դա հայ-ռուսական հարաբերությունների խաթարումն է լինելու, ռուսների հետ հարաբերությունների վերջնական խզումն է լինելու, Ռուսաստանին մեր ձեռքով այս տարածաշրջանի դուրս մղման քաղաքականությունն է լինելու, որը կործանարար է լինելու հայ ժողովրդի համար։ Դրա համար, եթե նայում ենք, այո, այսօր շատ են խոսում Հայաստանի սիրիականացման, մեր տարածքի սիրիականացման, ոչ թե արդեն վտանգի, այլ իրականության մասին, ինչին ուղղակի կարելի է օրերի, ամիսների ընթացքում հայտնվել այդպիսի կործանման, այդպիսի փլատակներ։ Որպես ձեր խոսքերի շարունակություն, հատկապես վերջին շրջանում Հայաստանի գործող իշխանությունը կարծեք թե վերջնական կարմիրքից է քաշում Ռուսաստանի հետ հարաբերությունների վրա եւ վարչապետն է, հա, Հայաստանի գործող վարչապետն է Ռուսաստանի դեմ հայտարարություններով հանդես գալիս եւ օրերս էլ ազգային ժողովի նախագահ Մարիա Զախարովային ինչ որ անհասկանալի տեքստեր ուղեց, իհարկե ռուսական կողմից պատասխանը չուշացավ Պեսկովի եւ Զախարովայի շուրթերով։ Ինչի մասին էին նրանց հայտարարությունները։ Տեսեք, օրինակ ռազմավարական առումով Ռուսաստանի համար առաջին աշխարհաքաղաքական հակառակորդը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որի հետ իրենք ունեն ռազմական դիմակայություն, քաղաքակրթական դիմակայություն։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգները տասնապատիկ անգամ այս պահին գուցե հզոր է եւ կարող է Ռուսաստանի հետ թույլ տալ շատ ավելի վերամբարձ բանով տոնով խոսել։ Դուք նկատել եք, ամերիկյան որևից է քաղաքական գործչի պետական իշխանություն ներկայացնողի շուրթերից ռուսների Ռուսաստանի հասցեին նմանատիպ լկտի ցինիկ ոչ պրոֆեսիոնալ, ոչ դիվանագիտական արտահայտություն երբևիցե դուք լսած չեք լինի, որովհետև միջազգային հարաբերություններում համաշխարհային քաղաքականության մեջ հարյուրամյակներով դարերով եկել է դիվանագիտական տարական էթիկայի նորմերը, խաղի կանոնները։ Այս սրանք իրենց ոչնչությամբ հանդերձ նրանք համարձակվում են այդպիսի ցինիկ ոչ դիվանագիտության հարիր լեզվով խոսել, հա, նորից եմ ասում, բայց սա ոչ թե իրենց մղումն է, այլ իրենք ունեն ստտտուներ, այսպես կոչված ծծմայրեր, որոնք գտնվում են օվկիանոսից անդին, սրանք խամաճիկային կառավարություն են, սրանք դեռ Հայաստանի ղեկին են, իշխանության ղեկին են, որպեսզի, ինչպես ես ասացի, վերջնականապես փչացնեն հայ-ռուսական հարաբերությունները, եւ սա իմ կարծիքով հրահանգավորված էր նաեւ մեկ այլ կենտրոնից, դրսի կենտրոններից, որպեսզի ռուսներին վերջնականապես գուցե ցավեցնեն, գուցե լրացուցիչ խնդիրներ բացեն, երկրորդ ճակատը, երրորդ ճակատը եւ այլն, եւ այսօր մենք տեսնում ենք, որ սրանք միտումնավոր են, հրահրում են նաեւ և կոնֆլիկտ, հրահրում են հակասություն մի կողմից, երբ որ դու գիտես, որ արդեն այդ ամպերը գրխիպ կուտակված են եւ երկու կողմից օղակը սեղմվում է, Սյունիքը կտրելը իրական վտանգ է քո առջև, ու դու միակ դաշնակցիդ հետ այդպիսի տոնով խոսես, նորից եմ ասում, քաղաքականության մեջ շատ բաներ ներվում են, շատ բաներ չեն ներվում։ Սրանք անցել են կարմիր գիծը, այդ անդառնելության արդեն կետը անցել են, այնպես որ նորից եմ ասում, ես ցավ եմ ապրում, որ ուղղակի դրա փլատակների տակ ի վերջո իրենք կարող է մազապուրծ լինեն, հա, ինքնաթիռը նստեն, լքեն երկիրը, բայց դրա փլատակների տակ մեր ժողովուրդն է մնալ։ Պարոն Գալստյան, տեսեք, Ռուսաստանը իր հիմնական զորքը, հա, զինված ուժերը կենտրոնացրել է ուկրաինական ճակատում։ Ադրբեջանական հնարավոր լայնամասշտաբ ագրեսիայի դեպքում կսատարի Հայաստանին կամ իր ներուժը թույլ կտա սատարել Հայաստանին, նաև նկատի ունենանք, որ Հայաստանի գործող վարչապետն էր կառավարության նիստում հաստատեց, որ Ադրբեջանը մեծ զենք եւ զինտեխնիկա է կուտակում Հայաստանի եւ Արցախի սահմանին, միևնույն ժամանակ Հայաստանի գործող իշխանությունը դեռ խոսում է խաղաղության դարաշրջանի եւ հույսեր է փայփայում խաղաղության պայմանագիր կնքելու։ Տեսեք, եւ Ռուսաստանը եւ տարածաշրջանի ինտերեսները, ինչպիսին է Իրանի Իսլամական Հանրապետությունը, իրենք բնականաբար ունեն իրենց շահերը, այդ շահերը հարյուրամյակներով ձևակերպված են, եւ յուրաքանչյուր իշխանություն, լիներ դա բոլշևիկյան, թե պուտինյան, թե օրինակ ցարական, իրենք իրենց այդ շահերի սանդղակը, նշաձողը միշտ բարձր պահած գնացել են։ Բայց մեր մոտեցմամբ, օրինակ, երբ որ դու քայլ չես անում, դու որպես պետություն, պետության ղեկավար, նույնիսկ քո սուղ ռեսուրսները այս պահին չես մոբիլիզացնում, քո հասարակությանը չես պատրաստում հնարավոր վտանգներին, պետությունը չես բերում ռազմական ռելսերի վրա, այո, դու ուրեմն անհերատես սրիկա դավաճան ես, որը պետք է հայտնվի պատմության աղբանոցում։ Երբ որ դու ինքդ մի
կողմից Ադրբեջանը մոբիլիզացիա հայտարարում է, այնտեղ բոլոր պետական բոլոր օղակները դրված են պատերազմական ռելսերի վրա։ Դու այդ բոլորը դրանք տեսանելի են, չէ՞, դրա համար հետախուզություն պետք չէ, հատուկ ծառայություններ պետք չեն, այդ ամենը տեսանելի է։ Իսկ դու քո հասարակության մեջ բոլորում Սյունիքը հարվածի տակ է, Սիսիանում, այդպես ասած, ցինիկաբար մեծ երաշտական փառատոն անես, հա, 20-ի, այդ մոտ սեպտեմբերի 23-ը ինքը շատ սիմվոլիկ թիվ է, որովհետև 1920 թվականի սեպտեմբերի 3-ին են հենց թուրքերը հարձակվել Հայաստանի վրա և մեծ մասը օկուպացրել։ Սեպտեմբերի 23-ին դու դնում ես ամերիկյան ինչ-որ անհասկանալի աստղի համերգ Հայաստանում և միլիոնավոր դոլարներ ես ծախսում այդ անիմաստ, այդպիսի բղջախողությանը միտված միջոցառման համար։ Այդ տեսնում ենք այս բոլորը, եթե ասում ենք, այո, դրսի պետությունները ունեն իրենց շահեր, մասնավորապես ռուսները այսօր ասացին, որ մենք Հայաստանից երբեք չենք գնալու, այսինքն այդ խայծը, որ գցում է Նիկոլ Փաշինյանը հասարակության, որ տեսեք, ռուսները գնում են տարածաշրջանից, բայց մենք ինչ պետք է անենք, Սուրբ Տեղը հոդատար չի մնալու, պարզ է, որ պետք է հրավիրենք ամերիկացիներին կամ եվրոպացիներին, բայց իրականում թուրքերին, որովհետև իրանք թուրքերի անունը չեն տալիս, բայց ավելի հավանական է, որ այս, եթե Ռուսաստանը տարածաշրջանից հեռացավ, այս աշխարհակահական վակումը Թուրքիայով է լցվելու, քան թե եվրոպական կամ ամերիկյան ազդեցության գոտի է դառնալու այս տարածաշրջանը, հա։ Բնականաբար այս բոլորը, եթե համադրում ես, տեսնում ես, որ սրանք մտած են հայատուկ ծրագրով, մտած են պետականությունն հիմքերը խարխլելու, եղած ռեսուրսները էլ ավելի պարակտելու, փոշիացնելու, որպեսզի չլինի որից է մեկը, որովհետև պատերազմի ժամանակ հատուկ կարող են պլանավորված քեզ այնպիսի դաժան հարված պարտության մատնել, որ հասարակությունը տրավմատիկ շոկից երկար տարիներ ուշքի չգա։ Եվ մենք այդպես էլ, այո, 44 օրյա պատերազմի արդյունքից ամենք դեռ ուշքի չենք եկել, հասկանում եք, այդ շոկը այնքան խորքային է, որ հասարակությունը տրավման դեր սրտի խորքում չի կարողանում փոթափել։ Այսպես կարծիքներ կան նաև, որ հնարավոր հարձակման դեպքում հարձակման այսպես առավել թիրախային կետեր են լինելու Սյունիքի և Ջերմուկի հատվածները, և սրանք բնականաբար առնչվում են նաև արդեն Իրանին և Իրանի շահերին։ Ձեր կարծիքով հարձակման դեպքում ինչպես կդիրքավորվի Իրանը, եթե նկատի ունենանք, որ վերջերս Թուրքիա արտաքին գործերի նախարարի հանդիպման ժամանակ իրանական կողմը եւս մեկ անգամ այսպես սպառնալից կերպով հիշեցրեց իր կարմիր գծերի մասին։ Իհարկե, Իրանի Իսլամական Հանրապետությունը իր կարմիր գծերը ֆիքսել է, քարոշական հոլովակները իրենց համացանցերում շատ ակտիվորեն ճիրաժավորվում են, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ու ցավոք Լեռնային Ղարաբաղը արդեն դա ադրբեջանական տարածք է, նաև իրանական տեսանկյունից, եթե դիտարկենք Հայաստանի Հանրապետության այդ 29,800 կիլոմետրանոց, Հայաստանի Հանրապետության ողջ սահմանը կարմիր գծերով է իրանական քարոշչությունը դա ներկայացնում, բայց նորից եմ ասում, կապ չունի, ռուսներ լինեն, Իրան լինի կամ Ամերիկա լինի, եթե իրենք են քո փոխարեն քո կենսական հարցը լուծելու, դու նրանց ստրուկն ես դառնալու, ինչ տարբերություն, թե դու որ լծի տակ ես, որ օտարի լծի տակ ես։ Այո, Իրանի իր Իսլամական Հանրապետության համար Հայաստանի հետ հազարամյակների սահմանը շատ կարևոր է, շատ սկզբունքային է, նրանք էլ հասկանում են, որ իրենց հիմնական աշխարհակաղակական հակառակորդի Իսրայելի և նրա էլի ստնտու Ամերիկայի Միացյալ Նահանգների համար իրենք թիրախ են, իսկ որպես թիրախ ամերիկյան ստրատեգիայի մեջ կա անակոնդայի կոնցեպցիան, որը ինչ է անում, որը իր ռազմավարական հակառակորդին օղակի մեջ է առնում, այդ օղակը սխմում է, շնչահեղձ է անում։ 40 տարի շարունակ ամերիկացիները նույն Իրանի հանդեպ կիրառել են անակոնդայի կոնցեպցիան, այդ սանկցիաների, պատժամիջոցների գործիքակազմ օգտագործելով, 5-րդ շարասյունը այնտեղ բուծելով, անընդհատ փորձել են այդ պետությունը ներսից հիմքերը խարխլել, ռեսուրսներից զրկել, բայց Իրանը գտել է ելքը, այդ շրջապակման պարագայում Իրանը լավագույն օրինակն է, թե ինչպես կարելի է և տեխնոլոգիական առաջընթաց ունենալ, և հասարակությանը ճիշտ հիմքերի, ճիշտ սկզբունքների, ճիշտ բարոյա հոգեբանական մթնոլորտը ապահովել, պետությունը դարձնել բարձրագույն արժեք, իշխանության նկատմամբ հարգանքը, ակնածանքը, բանակի նկատմամբ հեղափոխական պահապանների կորպուսը, այսօր էլ այդ պետության ողնաշարն է, հասկանում եք, իսկ մենք ինչ ենք անում դրա փոխարեն, բանակի կազմալուծում, սպայական պատվի արժանապատվության ոտնահարում, բոլոր արժեքները, որի վրա կառուցված է հայ հասարակությունը, այսօր ուղղակի գետնին փռած են, ինչպես խոզերի առջև այդ մարգարիտները։ Տեսեք, լուրեր են շրջանառվում, որ հանգստյան օրերին Հայաստան է ժամանելու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, արձակում տիրող իրավիճակ և հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ կապված
խնդիրները քննարկելու, ինչ որ առաջարկներ անելու համար, եւ նաեւ խոսվում է, որ Երևանից հետո գնալու է Բաքու։ Ձեր կարծիքով ինչ կարելի է սպասել այս այցից։ Տեսեք, իհարկե Ֆրանսիայի Հանրապետության նախագահի ջանքերը կամ Ֆրանսիայի Հանրապետության ջանքերը զուտ էմոցիոնալ առումով ողջունելի են, բայց իրական պրագմատիկ շահի տեսանկյունից քեզ ոչինչ չեն տալիս, ինչպես ոչինչ չտվեց Հայաստանի Հանրապետությունը եվրոդիտորդների ներկայությունը։ Եվրոդիտորդներ, որոնց ներկայությամբ դու փչացրիր հարաբերությունները Իրանի հետ, դու փչացրիր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, նրա ցուցիչ լարվածության օջախ ստեղծեցիր, դու մի կողմից մերժեցիր ՀԱՊԿ-ի զորավարժությունը, դու մինչև օրս Իրանի իսլամական հանրապետության հետ, որը ընդամենը պետք է համաձայնություն տալ, զորավարժությունը նույն Սյունիքում չես կազմակերպում, բայց հայ-ամերիկյան զորավարժությունները ասում չես, սրանք բոլորը դեմարշներ են, նորից եմ ասում, մի անգամ կրկնել եմ ձեր եթերում, Հայաստանի Հանրապետության ղեկավարման պուլտը, վահանակը ցավոք սրտի Հայաստանում չի գտնվում, դրսում է գտնվում եւ գտնվում է մեծ թշնամաբար տրամադրված պետությունների ձեռքում, դրա համար էլ սրանք ամեն ինչ անում են, որպեսզի այդ հակասության, այդ շիլաշփոթի մեջ դու չկարողանաս ուղղակի ռացիոնալ հատիկը գտնես, որտեղ է ճշմարտությունը թաքնված։ Այո, մի կողմից այնպիսի բաներ են ասում, որ հասարակ մարդու համար այո պարզ է, ռուսները ինչի՞ էսպես իրենց պահեցին, չէ՞, կամ Իրանը ինչու՞ չի էս բաներն անում, բայց եթե դու քո քայլերն ես դնում այ կանոնի գծի վրա ու տեսնում ես, իսկ որնա քո տրամաբանությունը, քո քայլերը, քո միտքը, քո խոսքը, թերետորաբանությունը արդյոք տրամաբանված ու տեսնում ես, որ այդտեղ իսպար բացակամ տրամաբանություն, իսկ դա միտումնավորը արվում, միտումնավորը արվում է, որ երբ որ գա քո կենաց մահու պայքարի ժամանակը, պատերազմի ժամանակը, ժողովրդը ուղակի լինի անտեր, անգլուխ ոչխարի նման, փախ ու փախ լինի ցիրուցան լինի։ Եվ վերջում, պարոն Գալստյան, ձեր դիտարկմամբ Հայաստանի ներքաղաքական կյանքում որոշակի ակտիվացում սպասվում է, թե ոչ, եթե նկատի ունենանք սեպտեմբերի 2-ի հանրահավաքը, եւ հենց հանրահավաքի օրը խոստացան, որ հետագա գործողություններն ու հանրահավաքները չեն ուշանալու, անգամ Վազգեն Մանուկյան հանդես եկավ ազգային իշխանություն հաստեղծելու առաջարկով, ինչ եք կարծում, հնարավոր կլինի այս նախագծերը կյանքի կոչել, եւ ինչպես որ շատ է քննարկում հատկապես ընդդիմադիր դաշտում, մեծ թեժ աշուն սպասվում է, թե ոչ։ Նան ակնկալիքներ բազմաթիվ անգամներ եղել են, այս անգամ էլ հերթական սպասումների մեջ ենք։ Մենք ձեզ հետ միասին, ես որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ, ես որպես ուղն ու ծուծով հայ մարդ մտածող, հայրենիքիս հողին ու ջրին կառչած անձնավորություն, ես էլ իմ փայ սպասելիքները ունեմ ապագա քաղաքական process-ներից, ներքաղաքական զարգացումներից։ Շատ-շատ մարդկանց հետ եմ զրուցում այս օրերին, հարյուրավոր եւ ուսանողական լսարանում եւ փողոցում, տարբեր բնակավայրերում, ովքեր որ հայկականության, այս ինքնության խնդիրը լավ են հասկանում, բոլորը միաբերան բարձրաձայնում են. այսպես ապրել էլ հնարավոր չէ։ Հետևաբար հասարակության միստվար զանգված, պատրաստ է արդեն խելագար, խելահեղ քայլերի, ընդհանուր մինչև իշխանության հետ կամ իշխանությանը դեմ, ոչ թե, այսպես ասած, ոչ բռնի դիմադրության, խաղաղ անհնազանդության ակցիաներ անելու, այլ իսկապես շատ ավելի ռադիկալ գործողությունների։ Մնում է, որ իշխանության թևում, ընդդիմության թևում այս մոբիլիզացիան, այս ներքին անհաշտությունը, անհամաձայնությունները, նախկինում եղած որիվիցե ապիդաները, վիրավորանքները մի կողմ թողնել, որովհետև այո, նժարին դրված է մեր լինելության հարցը, նժարին դրված է Արցախի գոյության հարցը, Սյունիքի, Հայաստանի Հանրապետության, այո, տարածքի գոյության հարցը, մեր ժողովրդի գոյության հարցը։ Կարծում եմ, որ սրանք որպես արժեքներ շատ ավելի բարձր տեղում են գտնվում, ու ես վստահ եմ, որ բանականությունը կհաղթի, առողջ դատողականությունը կհաղթի, մեր ինքնության ակունքներում գրած մեր հայկականության, այ հայկից ժառանգած այդ գենետիկ կոդը կհաղթի, ու մենք մեր հանուն Արցախի հավերժ հայկականության։ Իսկ ես ունեմ մի բանաձև. Արցախը հավերժ հայկական, երեք այսօր եւ հավիտյան։ Այս բանաձևով մենք գնալու ենք առաջ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Այսօր իմ հյուրը հայրենիք ուսակցության խորհրդի անդամ, այսօր իմ հյուրը հայրենիք ուսակցության խորհրդի անդամ, քաղաքական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Խաչի Գալստյանն էր։ Հաղթանակներ եւ անվտանգություն մեր երկրին, մինչ նոր հանդիպում։